Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանն Անկարայում հանդիպել է Թուրքիայի իր պաշտոնակից Մևլութ Չավուշօղլուի հետ։ Դիվանագետներն անդրադարձել են Հարավային Կովկասում զարգացումներին 3 գումարած 3 տարածաշրջանային ձևաչափի աշխատանքներին։ Անդրադարձ է եղել նաև Սիրիայում Թուրքիայի գործողություններին, Ուկրաինայում հակամարտության, ինչպես նաև միջուկային բանակցություններին։ Իրանի արտաքին գործերի նախարարը հայտնել է, որ թուրքական կողմին կփոխանցվեն երկարաժամկետ գործակցության շուրջ աշխատանքների վերաբերյալ Թեհրանի առաջարկները։ Ռուսական զինված ուժերը հրթիռային հարվածներ է հասցրել Ուկրաինայի Պոլտավայի մարզի Կրեմենչուկ քաղաքին, տեղեկացրել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նախագահի խոսքով հրթիռներ են ընկել ամստոր առևտրի կենտրոնի վրա, ուժեղեր դեհ է բռնկվել, հարվածի պահին շենքում եղել է ավելի քան 1000 քաղաքացիական անձ։ Տուժածների մասին հստակ տեղեկություններ դեռ չկան, նախնական տվյալով զոհերի թիվը գերազանցել է 18-ը, հրդեհն արդեն մարվել է։ Ուկրաինական կողմը տեղի ունեցած նահաբեկչական գործողություն է որակել, ռուսական կողմն արձագանքել է Կիևի մեղադրանքներին։ Հունիսի 27-ին Կրեմենչուկում Ռուսաստանի 7-հատ եզրական ուժերը հարվածել են ամերիկյան և եվրոպական զենքերի պահեսներին, զինամթերքը պայթել է, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել հարակից չգործող առևտրի կենտրոնում։ Մեծ յոթնյակի Գագաթնան ժողովի անդամ երկրների ղեկավարները եզրափակիչ հայտարարություն են ընդունել։ Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Կանադան, Ճապոնիան և Իտալիան պարտավորվում են թույլ չտալ, որ պատժամիջոցները, այդ թվում հակառուսական, ազդեն Պարենային ոլորտի վրա։ Յոթնյակը նաև լրացուցիչ 4.5 միլիարդ դոլար կհատկացնի բնակչության առավել խոցելի շերտերին սովից պաշտպանելու համար։ Այսպիսով 2022 թվականին համաշխարհային Պարենային անվտանգությունն ապահովելու համար G7-ի հատկացրած գումարը գերազանցում է 14 միլիարդ։ Եզրափակիչ հայտարարություն մեջ նշված է, որ G7-ը պատրաստ է քննարկել անվտանգության երկարաժամկետ երաշխիքների հարցը շահագրգիռ բոլոր երկրների հետ։ Միևնույն ժամանակ անդամ երկրները Չինաստանին կոչ են արել ճնշում գործադրել Ռուսաստանի վրա դադարեցնելու ուկրաինական հակամարտությունը։ Մեծ յոթնյակի երկրները նաև պատրաստակամություն են հայտնել աջակցել Ուկրաինայի վերականգնմանը և հաստատել են իրենց հանձնառությունը աստիճանաբար նվազեցնելու կախվածությունը ռուսական էներգագիրներից։ Մեծ յոթնյակի առաջնորդների հետ տեսակապի ձևաչափով հանդիպմանը Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, Կիևը ցանկանում է, որ Ուկրաինայում հակամարտությունն ավարտվի մինչև ձմեռ։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն արձագանքել է նախագահի այդ խոսքերին։ Ուկրաինական կողմի ցանկության դեպքում ամեն ինչ կարող է դադարեցվել նույնիսկ մինչև այսօրվա վերջ։ Պետք է ուղղակի ազգայնական ստորաբաժանումներին, ուկրաինացի զինվորականներին հրամայել վայր դնել զենքը և կատարել Ռուսաստանի պայմանները։ Նա նշել է նաև, որ պաշտպանության նախարարությունը շարունակում է աշխատել Ռուսաստանի արևմտյան սահմանների ամրապնդման ուղղությամբ։ Պեսկովի խոսքով ՆԱՏՕ-ի գործողությունների հետևանքով նոր վտանգներ են առաջացել։ Պաշտոնյան խոսել է Լիտվայի իշխանությունների որոշման մասին, որի համաձայն հունիսի 17-ից հակառուսական պատժամիջոցների պատճառով որոշ ապրանքներ այլևս չեն կարող Ռուսաստանից Կալինինգրադի մարզ տեղափոխվել Լիտվայի տարածքով։ Բեռների տեղափոխման հարցում առաջընթաց չկա, ընդգծել է խոսնակը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից ավելի վաղ զգուշացրել էին, եթե Վիլնյուսը մոտ ապագայում բեռնափոխադրումը ամբողջությամբ չվերականգնի, Մոսկվան իրեն իրավունք է վերապահում միջոցներ ձեռնարկել պաշտպանելու երկրի ազգային շահերը։ 2022 թվականին 50 երկրում հաստատվել է կապկի ծաղկով վարակման ավելի քան 3410 դեպք։ Հայտնի է մահվան 1 դեպքի մասին, որն արձանագրվել է Նիգերիայում, հայտնում են առողջապահության համաշխարհային կազմակերպությունից։ Դեպքերի 86%-ը հայտնաբերվել է Եվրոպայում, երկրորդ տեղում Ամերիկան է, երրորդում Աֆրիկան։ Հիվանդացության ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում, Իսպանիայում, Պորտուգալիայում, Ֆրանսիայում, Նիդերլանդներում։ ԱՀԿ-ի տվյալով վարակվածները հիմնականում տղամարդիկ են, հիվանդության տարածման վտանգը կառույցը գնահատում է որպես չափավոր։ Դիանա Գասպարյան, Լուրեր։